Բարի լույս։ Այսօր 4-րդ շաբաթ է եւ մեր նոր բնակարանամուտի 4-րդ օրը։ Արտացել եմ ինչպես միշտ շատ վաղ, երեխաներին ճանապարհել եմ ու ես հիմա գնում եմ քաղաք ավտոբուսով։ Գնում եմ քաղաք գործերով, կենտրոն, այսինքն երեխաների տոմսի, տարեկան տոմսի հարցերով գնում եմ։ Եղանակը շատ լավ է, շատ տաք է։ Առավոտ, քանի որ շուտ էի արթնացել, երեխեքին ճանապարհեցի ու մինչև այն հանդիպումս ժամը 11-ին էի արել։ Մի ամուսինս մնաց տունը, որ Ալենին բերի, այսինքն Ալենին որ բերեն, ավտոբուսը բերում է մինչև բակ Ալենին, դպրոցի ավտոբուսը, ուղղակի դե պետք է, որ տունը մարդ լինի, դեռ նոր է, որ հանկարծ Ալենը չնեղվի։ Դե քիչ լավ եղանակա։ Հա, դրա համար մենակ եմ գնում։ Ամինչ այդ ինչ էի ուզում ասեմ, ինչ հայտ, որ ես ստաց էի, դե բան չկար անելու, բայց դե հասկանում եք, որ լիքը գործ կար անելու, ուղղակի կողքերս մաքուր էր կարևորը, նել չեմ բանանում, որ լիքը գործեր ունեմ անելու, հա, կարևոր գործ ունեի ավելի, իսկ այդ որն էր, վլոգ էի մոնտաժում, վլոգը մոնտաժեցի շատ արագ, հեռախոսը ծանրաբեռնված էր մի այլ կարգի, մի քիչ չէր մեծանում կադրերը, բանը լավ, արագ-արագ մոնտաժեմ, որ հասցնեմ։ Այսօր նոր վլոգ տեղադրեմ, որ այսօր վանն էլ նկարեմ վաղը, որ գոնե աշխատայմ այս օրերի ընթացքում մի քիչ հաճախակի վլոգներ անեմ, գիտեմ, որ սպասում եք։ Այդպես սիրելիներս, սպասում եք ու գրում եք, ուզում եք մենք էլ քո հետ միասին մասնակցենք այդ գործողություններին, ոնց եք դասավորվում, ինչ եք գնում, ինչ եք անում, ու արդեն ասի, որ մեր հաջորդ են անհրաժեշտ գնումը լինելու է այն ճաշասենյակ խոհանոցի բազմոցը, որ բազմոց դնենք այնտեղ, որ հանգիստ կարողանանք նստել, էլի, որովհետև տեսակ, երեք երեխաները, որ բոլորս միասին ենք, այնտեղ նստած իրենք հեռուստացույցի այդ կինոզալում, այդպես նստած ֆիլմ էին դիտում ու մենք սեղանի մոտ էինք նստած ու հարմար կներ, որ մենք էլ բազմոցին սիրուն նստենք, հետո բարձացանք վերևեն, որ ես սուրճ էի խմում, հեսա տեսել եք արդեն դե, այդտեղ բարձացանք ես ու դե քորս կինը սուրճ խմեցինք, հա, Էդրիան ենք սպասում, որ դա լինի բազմոցը, ինչ էի ուզում ասեի, որ հա, գնումները կբերենք, կտեղադրենք միասին ու համոզված եմ, որ ձեզ էլ է հետաքրքրում, շատերիդ, այսինքն չեմ կարող ասել բոլորի, շատերիդ էլ է այդ հետաքրքրում, թե ոնց ենք անում նոր տունը, ոնց ենք դասավորվում, ոնց ենք հարմարվում, քանի որ դուք հենց սկզբից ամեն ինչին ներկա եք եղել, գնման պահից մինչև վերջ, նույնիսկ նոտար եք եկել հետներս ալը ասել, գնացիք, լավ, ես հասա արդեն ավտոբուսի կանգար, նայեք, հենց միացրել էի, մեր բակում էի, տեսանք, ու ես քանեկա արդեն ավտոբուսի կանգարում եմ, 300 մետր է այդպես տալիս բանով, մի խոսքով, դինը, սպասեմ, ավտոբուսը գա, ու գնամ, գնացինք։ Ուրեմն ես արդեն հասա, տեսեք, այն կողմում իջա, անցումը անցնում եմ, այս կողմում Էլենիս դպրոցն է, Անգելիս դպրոցն է, այն կարմիր շենքի կողքի դեղինն էլ Էլենիս դպրոցն է։ Ես դուրս եկա Անգելինայիս դպրոցից, այնքան շատ ինֆորմացիա են տալիս, հասկանալի է, որ նոր են երեխեքը, մենք նոր ենք այս մարզում, ուզում են, որ ամեն ինչ իմանանք, բոլորը, դե Անգելինա ինձ մոտ պրոֆեսորները, ուզում են, որ ծանոթանանք մանրամասն, ու այդքանին առանձին պատմում ես, ինքը որ դպրոցա գնաց է, ինչ արա, ինչը, ու այդքան ինֆորմացիա են տալիս,
երեք դպրոցական գումարաձոյկան, սենց որ ասում են գլուխս ուռելա, ու լրացնելու թղթերը տանես մի հատ մեծ պապկա ունեմ արդեն, թղթապանակի մեջ լիքը, այսօր է լահագին ստացա բանի համար, որովհետև գնալու են դահուկներ քշելու շապատ են ունենալու, դահուկասահքի շապատ. Ու այդ արդեն մարդիկ կան մի քանի ամիս առաջ այդ ամեն ինչ արել են, մենք պետք է սենց շատ, սենց սպոնտան այդ ամեն ինչը անենք. Հիմա հասա Էլենիս դպրոցը, ինչքան մոտ է դպրոցները, գնամ իրա մոտից էլ թղթեր վերցնեմ ու գնամ տոնսերի հարցերով. Էլիներս վերջ, ֆինանսամտում էլ, այսպես ասած, ֆինանսների նախարարությունում էլ մեր գործերը, իմ գործերը վերջացրեցի, մեր ընտանեկան գործերը. Ու հիմա գնում եմ մի հատ էլ վերջնական արդեն, այսպես ամեն ինչը, որ դու արդեն այստեղ գրանցված ես ուրիշ մարզա, պետք է մի հատ դպրոցը, մի հատ ֆինանսների նախարարությունը, պետք է ամեն ինչը դպրոցների համար էլի մի հատ կնիք դնի, ու վերջում այդ նույն թղթի վրա են դնում հերթով, նույն թղթով գնում ենք արդեն ՕԲԲ, որտեղից որ երկաթ գծի բան էլի, երկաթ գծի հասկով, այդտեղից որ ստանանք արդեն տոմսերը երեխաների. Այդպես դե լավ, հիմա տեղ էլ գնամ, որ հասցնեմ, ու այնքան եմ ոտով քայլ է, վերջում ցույց կտամ ես ես կան, ես 2-3 օրվա մեջ քանի կիլոմետր եմ ոտքով քայլել, բայց հաճելի եղանակա, արևը նույնիսկ շոգա, որ սենց ուզում ես նույնիսկ քանեմ կուրտկաս, ուղակի մտածում եմ լավ, տենց էլ քրտնած եմ, արդեն կարողա մրսեմ, այդպես իրերիներս լավ գնացի. Ահա եւ վերջ, ես իմ գործերը վերջացի, մտա մի փոքրել գնումներ արեցի էլի, ու ավտոբուսից չա գնում եմ դեպի տուն, այնքան արագ ստացվեց ամեն ինչ, չէի մտածում, որ այդքան արագ կլինի, ու ոտքով առանց տեղերն իմանալու, սենց հեռախոսով են բանը տարածաշրջանի հետ, ոչ Google Map խփելով, սենց բանանելով գնացի. Ամեն ինչ մի 2 ժամ տևեց ընդամենը, ու մի հատ մեծ գործ վերջացրեցի, որ հիմա երեխաներս ունեն արդեն տարեկան ամբողջ այս քենթն, այս մարզով մեկ բոլոր տրանսպորտների համար տոմս, այսինքն արդեն վճարեցի, մի մասը վճարեցի, մի մասը հետո կգա, որ վճարեն, սիրուն արևա, նայք, այդպես սիրելնեց երեխաներից պրծանք, արդեն ապահովածա իրանց դպրոց գնալ գալու հարցը, Ալենիս էլ դե հասցեց, չգիտեմ ասել եմ թե չէ, դպրոցը տրամադրում է, դպրոցը չէ, այսինքն թաղապետարանը տրամադրում է ավտոբուս, դպրոցական ավտոբուս միայն այդ արական դասարանների համար. Մի հատ հաճելի կիրեր վարորդը, պետք է իջացնենք, որ ես իջայեն հետևում, ընդեղից պետք է իջացնենք, Ալենին նստացնենք, երեք որ գնացինք վերցնելու, ինքը մեզ բերեց մեր տուն, ասում է համել ուզում եմ ծանոթանամ նոր աշակերտի տանտեղը, իմանամ, որ մարդ ես, եթե մի բան լինի, ասված չան երեխեն, լավ չզգա իրան, կամ բան, կամ պետք լինի ծանը լինի, վեշերը բերեմ, հիմա այդ այսօր նոր Ալենը զանգել է, ասում է մամա ինքը ասես դու մի իջի, ես կիչացնեմ քեզ մինչև ձեր տուն, բերել անորից մեր բակ, դեմ չնատ կան էլ սենց պետք անցնի ինք ուզի չուզի, բերել իչացրել Ալենին, ասեմ վերջ, Ալենից հարցնել լուծվեց, ես հասա մեր բակ, տեսեք, ընդհամեն այն դեղ, որ կա ճանապարհը, ատեղ իջել եմ ու եկել եմ, վերջ ասա արդեն, սինցունը հալվում ա, թափվում ա ներքև, սիրուն, հիմա գնում եմ, մի հատ սուրճ խմեմ ու անցնեմ գործի, տեսնեմ այսօր ինչ եմ անում, որ մասն եմ հավաքում, որ մասն եմ թողնում, իսկ սիրելիներս գնացի ներս. Ողջույն սիրելիներս, մեզ մոտ արդեն օր է փոխվել և մենք գնում ենք գնումների, բայց ոչ մթերային, այս անգամ գնում եմ խանութ ավելի շատ անկողնային պարագաներ գնելու, բայց այնքան բազմազան է ամեն ինչ, որ այս բազմազանության մեջ չգիտես ինչին նայես, ինչին թողես, բայց չենք մոռանում ինչի համար ենք եկել, և գնում ենք անկողնային պարագաների բաժին։ Այդ դժվար անդրու
պատմությունը, բայց սրանք հա դիր։ Սրանք լավն է շատ։ Ու ագին մաչելիա է ժամացելա։ Ой, առայժմ ես քանը հել ընտրեցինք, այս ոնց որ ասած բանը ռեզերվային։ Ու բայց մեր համար երևի սրանցից պետք է վերցնեմ։ Ես էլ շատ լավ է, բայց աշխատող ենք փնտրում գա մի հատ, ասի թե վես զեղչվածները չի էլի։ Ջան, հոգնել ես։ Դստել ես էլի հինա լավ է։ Գեղոչի։ Մենք արդեն վերադարձանք, ուրեմն գնեցի այսպիսի բարձեր, 4 հատ, լավներ, ինքը 30 եվրոից էր զեղչվել 50%, 4 հատ այսպիսի բարձեր, սեղանի շոր էր, 4 հատ վերմակ և 5 հատ վերմակ, այսինքն, մի հատ է, որ բարձը հետնա, այս էլ այս վերման, Կարինա ֆիրման, լավ մեր ես ավելի թանգից էր, ավելի իշխան զեղչվել, չեմ հիշում, այս բարձերը, որ բազմոցի համար եմ ուզում, նոր բազմոցը, որ բերենք, ուղղակի ուրիշ գույն չկար, իսկ ես վերցրեցի այս գույնը, ինքը սիրուն գույն է, ասենց որ նայում ես ոսկեզօծնել հետը, ուղղակի մեր ոչ մի բազմոցի հետ ինքը չի համապատասխանում, բայց ավելի լավ էր, որ ես այս գնեի, քանի որ ես 3 հատը զեղչվել էր, ավելի 18-ի զեղչված 5 եվրոմ, դացի ավելի լավ է այս վերցնեմ ու համապատասխան սպիտակ գեղեցիկ բան վերցնեմ իր համար։ Մի խոսքով այսպես 5 կամ 6 զույգ բարձ վերմակ, այս բարձերը, այստեղ վերցրեցի մեկ էլ շատ արագ, որովհետև շտապում էր ամուսինս, դուրս պետք է տեղ պետք է գնար, դրա համար էլ երկար նայելու ժամանակ չունեի, այսպես 3 հատ, թե 4 հատ բոքսեր, մի հատ այս մեծ ամանը, որ ջարդվել էր, հիշում եք, մի հատ մենակ մեծը հենը, որ վերցրեցի։ Հա, հա, այդպես, հետո էլի կվերցնեմ, բայց մեծը, սիրում եմ ու որ այսպես լինի։ Այստեղ Զոյկանա։ Ձյուղիկա ուտում։ Կուսեք ասում, հա։ Մինչև հետ եկա, լվացքն էլ մեքենայից հանեցել էի չորանոցի մեջ, գնացել էի, արդեն լավ չորա բերեցի, հիմա այսրանք անկողիննա, դրել էի, որ լավ չորանա, դե պետք է հարթուկ եմ սենց թենից, հիմա սրա հարցերն էլ լուծեմ, ես սեղածը դասավորեմ ու հաց սարկեմ, որովհետև կգան հեսա երեխեքս։ Ես ես ուր հատկրը, ես մենակ եմ առավոտով հոտոք եմ կերել, հոտոք, մաման հոտոք ասրարք է, բայց իրեր կոտա դրել, որ ու հատով, ու կեչապ ալծրել, ու դու առակ հոտոք ես կերի, ու մենք գնացել ենք գնումների, չէ? Հա, դե հիմա կեր, չորերի խանում, ոկե, լա, ուրեմն, գիտեմ, որ հետաքրքրվում եք, այս նկուղի ես հատվածը, այսպես դեռևս դասավորվեց, որ գալիս են երեխաները ձյունա լինում, որ ոտքերը հանեն այստեղ, այստեղ ամենօրյա այն 6 զույգն է, որ ամենօր մենք հագնում ենք, ու կուրտկաները չէ, այստեղ չի կախվելու, ուղղակի նոր են եկել երեխեքը կախել, հիմա կտանեմ, իսկ այս տարակում էլ արդեն տնային հողաթափերն են, հիմա գնանք մի հատ տեսնենք լվացքը, մեքենան, մնես հատվածը սիրելիներս, դեռևս այսպես ուղղակի մաքրել եմ, ասացի, որ հետո ուզում ենք այստեղ ներկենք ամբողջը, ու այս պահարանն էլ դուրս կգա, այստեղ այս ընդհանուր մի հատ գարդիրոբ պահարան հավաքվի, որ լինի գարդիրոբային, այսպես սենյակ ուղղակի զուտ բաների համար, ձմեռային կոշիկ, կոշիկների, կուրտկաների զուտ, ձմեռային այդ ամեն ինչի համար, որով չնայած այսպես հիմիկվա համար հարմար է, մաքրել եմ
այստեղ կշարենք, ասենք գլխարկներ, շարֆեր, ձեռնոցներ, իսկ այս կողմում արդեն կուրտկաները, այսպես կախել եմ մեր կուրտկաները։ Դե հիմիկվա համար, այս պահի համար ինձ այսպես հարմար է, քանի որ ձմեռը, ձյունը, դեռ մյուս կուրտկաները չեմ բերել, որ բերեմ կկախեմ, դեռ ավտոտնակում է։ Իսկ ես նկուղի այս հատվածը, այս կողմով արդեն գիտեք, բարձրանում ենք արդեն առաջի նորմալ հարկ, որովհետև ես մենք նկուղում ենք հիմա, հետո բարձրանում ենք արդեն վերև, այս դուռը բացել են, մեքենաս, վերմակներն ա մեջը, վերմակներն եմ բարձրել վացի, հիմա վերմակները, այսօր առել ենք նորերը, այս էլ մերնա, որ տեսնեմ, որն ա մնում ռեզերվային, պահեստային, որն ենք օգտագործում, ամեն դեպքում ուզում եմ ամեն բան լվացած մաքուր լինի, իսկ այս կողմում են դե նկուղները այսպես առանձնացրել եմ, այս կողմում են ամենաառաջին, որ ամուսնուս պետք ա դրսի համար, բակի, ամառային այդ բաներն ա հիմա, անձրևանոցներ, այսպես ստեղելի սառնարան ունենք ու ամեն նկուղի ամեն մի այս անկյունում էլ կա վարդակ, որ կարողանանք միացնել հոսանքը ու ասենք հիմա, որ ես ինձ պետք լինի, կարող եմ սա միացնել, քանի որ լվացած մաքուր մեջը մաքրել եմ ամեն ինչը, բայց կարելի է մի քիչ բաց թողնել, չէ՞, որ երբ պետք լինի, ասենք ամանորին կամ բան միացնենք, այս կողմում այսպես ամուսինս իր դերևս, այստեղ իմ գնումների տոպրակներն ա, որ այնքան շատ ունենք, բայց էլի առևտուրանելուց գնում են, այստեղ ազատել եմ, որ ամուսինս բերի արդեն իր տեխնիկայի հետ կապված այդ ամեն ինչը այստեղ դասավորի, այս հատվածը, այս հատվածն այսպես լինելու է մթերային, միայն մթերային, բանջարել է, միայն մթերային հատված լինելու ու դարակի մեջ արդեն մթերային ուտելիքներ կան, արդեն դասավորել ենք, դե իսկ ես կողմում էր, այս կողմում էլի առանձնացրել եմ դարակները, կշարեմ այստեղ խմիչքները, ամբողջը այս ինչ որ այստեղ կիսատ բերել էինք, մնացածը այստեղ խմիչքներ, այստեղ բաժակներ, բայց ոչ օգտագործվող, էլի խմիչքներ, որ միանգամից վերցնենք, օգտագործենք, եւ հոսքով այսպես դասավորել եմ, այս դեռ շինանյութերի այս մի մասնա, որ ներկերն է կիսատ, որ դեռ շարունակելու ենք, ուղղակի հիմա ուրիշ ավելի կարևոր գործեր կան, դրա համար սենց առանձնացրեցի, այս ամենը ամբողջը շինանյութեր է, ներկեր, այն կողմում էլ կա, այսպես այս կողմում շարեմ ամբողջի մաքրության պարագաները, դե նկուղ է, այն ինչ որ ուշուշ ենք օգտագործում, չենք օգտագործում, ահա, այն կողմում էլեկտրոնիկան, այս այսօրվա առաջի բաներն է, այս տեղակալու ներքև, այս կողմում պլաստիկ ամանները ու այսպիսի ամանները ամբողջը կշարեմ, այսպես, իսկ ես մյուս կողմում, էլի տեսեք ամեն տեղից, ինքը ունի հոսան, ես մյուս կողմում արդեն այսպես առանձնացրել եմ, այս պետքա դուրս կա, այս պետքա գնա, այսինքն երկրորդ հարկի, երրորդ բնակարան, այն տեղի, որտեղ մենք ներքևում մերը բերեցինք, միացրինք, սա հիմա պետքա գնա այնտեղ, բոլոր բնակարաններում կա, միայն այնտեղ չկա, այնտեղ չորանոցեր հանել ենք, այս կգնա ու այս հատվածը, քանի որ ու գորգերն էլ պետք է գնան ավտոտնակ, որ ամառը լվանանք, քանի որ հիմա ավտոտնակը զբաղված է, դրա համար այստեղ են, այս հատվածը, քանի որ սա ամենամեծ այս նկուղային հատվածն է ու այստեղ են չորանոցը, լվացքի մեքենան էլ հենց այս հետևի բաղնիքում է, ուզում եմ, որ այստեղ լինի սեղան, այսպես հարթուկելու, դասավորելու, տեսեք դարակը արդեն դրել եմ, որ հարթուկեմ այստեղից, միանգամից տանեմ, դասավորեմ արդեն, այս աթոռներ, այս ամեն ինչը գնալու է ավտոտնակի վերևի հատվածը, որտեղ սրանք ամառվա համար կամ հյուրը, չգիտեմ, այն աթոռներն են, որոնք միգուցե պետք են, հա դե սա էլ պետք է գնա այստեղից, մի խոսքով այս ամենամեծ հատվածն է, որը ուզում եմ այդպես օգտագործել, այս էլ այսպես սիրելիներս,
Վերջինը գնամ բերեմ, սա էլ հանեմ ու բարձրանամ վերև, տեսնեմ վերևում ինչ գործ ունեմ անելու։ Այս ամենը այստեղ ամբողջը դատարկել եմ, որ արդեն տեսնենք, որ բերենք իրերը մեր ավտոտնակից, վերևից բերենք, տեսնեմ որտեղ ինչ, որտեղ ոնց ենք տասավորում, կարևորը ամեն բան արդեն ազատ է ու մաքրած է, վերջ։ Ահա, սա էլ տանը երեխաների սենյակ, այստեղ այսպես կես մի հատ նոր եմ բերել, այս լվացածը, բացեմ, ուզում եմ տեսնեմ որակը ինչպես է, որ տեսնեմ երեխաներին այս հարմար կլինի, թե չէ, ծաղիկներս բերել եմ, այստեղ երեխեքի սենյակ եմ բերել, սենց, Ձայկան ու Ալենը չեն համաձայնվում առանձին սենյակներում քնել ու ուզում են սենց գոնեմ, բայց դե առանձին ենք դրել մահճակալները, որ գոնը առանձին լինեն։ Տեսեք, այս են հատվածնա, որ դրնից մտնում ես, ու այստեղ հայավարի պարաններ է, այսպես լվացքի, բայց ինչ սառուցակապել։ Ծաղիկներս ճանապարին ահագին, տեսեք մի հատ նաեք, կոկոնները կախել են, գլուխները չգիտեմ կբացվեն, թե չէ, մի մասը երեխեքի սենյակում դրեցի, այսպես պահարաններն էլ հարմար, մի հատը մեկին, մի հատը մեկին, սենց, ու ծաղիկներիս մի մասը բաղնիքում եմ դրել, չգիտեմ ոնց կլինի, կվերականգնվեն, թե չէ, հետ չգիտեմ դեր, ուշկի կգան, թե չէ, այսինքն, այ, այսպես սիրելիներս, այստեղ էլ, որ մաքրել եմ, բաց եմ թողել, սառնարանի դռները, դե այս խոհանոցը այս պահին չի օգտագործվում, որովհետև ներքևում եմ հաց պատրաստում, դե իրոք դժվար այդքան խոհանոց մաքրել, հետո իմաստ էլ չունի, ուղղակի մի քանի ամաններ կբերեմ, կդնեմ, այստեղ արդեն 4, հենց բաժակ ման ուղղակի, այսպես, հա մի մասն էլ բերեցի այստեղ ծաղիկների, այսպես առանք, այսինքն չէ, այստեղ այս մեկը մնաց մենակ, բայց լավա, այս քանի օրվա մեջ զգում եմ, որ ինչ-որ աճ կա, շարժ կա, այսպես ասած, աճել է, սենց, այսպես, ում ցույց տամ, ինչ սիրում է այս մումը, ինքանա դուրս գալիս, գնացինք, այս մյուս սենյակում դեր ոչ ոք չի քնում, դե հաստացակ, որ այս մի տեղը ոչ ոք դեր դրա համար չեմ բանարել, բայց կբերեմ այստեղ էլ պահարանում կդնեմ, այստեղի համար երկու բարձ մի վերմակ բավական կլինի, բերեմ այստեղ էլ կդնեմ, որ երբ որ պետք լինի հյուրեր ունենամ կամ բան, ինքը պատրաստ լինի արդեն, բաղնիկ զուգարանը մաքրած է, պատրաստ է, այսպես, այստեղ էլ ապակի օղը, այս էլ որը մաքրել եմ, սենց բաց եմ թողել, խոհանոցն է նա, այստեղ էլ էլի ամեն բան մաքրել եմ, մաքուր է, բայց չենք օգտագործում, էլի նույն պատճառով, դե այս մի, այսպես ասած բնակարան, երևի ինչ այստեղ ենք մի 5 օր, մի անգամ եմ մտել, հա, այն որ գրում եք, Կարին ջան, այնքան մեծ է, այնքան շատ սենյակներ կա, որ ինչ եք անելու, դե կարևորը կա, սիրելիներս, կարևորը կա, թե ինչ ենք անելու, այդ արդեն ընթացքում պարս կլինի, այստեղից դուրս կանք, այստեղի պատշկամբ ու շատ եմ սիրում, այս մյուս կողմում են մյուս տան պատշկամբնյա, են ավելի մեծ պատշկամբա, են մյուս բնակարանի մեր, այսինքն էլի մեր, բայց մյուս, ասացից կտամ, որ սենց իրելիներս, տեսեք, այսօր բավականին ցուրտ է, երեք տաք էր, տեսակ ինչ արև էր, այսօր բավականին ցուրտ է,
Այստեղ էլ կան բան կար դրած, դե սեղանատորները, բայց դե վերցրել ենք, պետք չի ձյան տակ մնա։ Մի քիչ էս խառը գործերից պրծնեմ, որոշել եմ փորձեմ ջառոցները, որ տեսնեմ որն է ավելի լավ բանանում։ Այս միջոցը ինչ է, այս այնքան սիրուն հարմար է սարքած բաները, որին ամեն մի անկյունը օգտագործվի, էլի ամեն մի հատվածը տան փանոցի օգտագործվի։ Հա, փորձեմ ջառոցները մինչև ամանոր, որ տեսնենք որն է ավելի լավը, որ բնականի որն է ավելի լավ թխում, լավ եփում, ներքևին է փորձել ենք։ Ներքևում շատ ենք բան պատրաստել։ Այդպես գնացինք։ Իսկ այն մեծ բալկոնը, այս բնակարաններ, երրորդ, առաջին, երկրորդ ու առաջին։ Տեսնեց են բարձրանում եք արդեն աղջիկների հարկ, Էլենի Անգելինայի հարկ։ Իսկ կարելի է բարձրանալ տեսնել ինչ են անում իրան։ Ձերը դասավորել են, որ իրենց պետք չի թողել են ստեղ։ Իրենք իրենց բաղնիքն արդեն դասավորել են, իրենց ոնց հարմար է։ Աղջիկ, Անգելես դեռ դասավորում է, ինչը որ սխալ են հանել վերև, դրանք դրել է, որ ամուսինս գա, գնա, գնա, դասավոր, դուրը փակի բալես։ Բան ամուսինս գա, սա էլ է, երևի բարձած է։ Միջանցները ամբողջությամբ ջեռուցվում է, բայց դե սենյակն ավելի տաք է, դրա համար ավելովակ փակ պահեն, որ ավելի տաք լինի սենյակը։ Իջնենք ներքև, տեսնեմ երեխեք ինչ են անում։ Ես դնեմ ստեղ, որ գնանք։ Ինչ ես անում։ Ինչ ես կտրում, մաքրում ես, օգնում ես մամային, մանդարիններն ես մաքրում, այ շարում ես, կող Անգել էլ գախնձորները կտրի, թե ես կտրամ, մամը Անգելը կտրի, Անգելը կտրի, շիրում ես շարում, էլի մի հատ նայեք Զույգան ինձ սիրուն է շարում, թե, էլի մեր տեսեք իրոք մանդարինները ինչքան սիրուն է շարել, Սիրուն շարելա, խելոք կանգնած իր համար մաներ, մաներ, ես կան ուտելու եք, որ մաքրում ես։ Հա։ Մենակ դու Ալենը ու Սոֆին եք, այդ միատ Անգելին եմ բարձացավ վերև, հոպարենք չեն եք էլ էլը, հա բանարը, այդ միատ նեն մաքրի ու հետո, հա, որ ուզես էլի կգաս կտանես, լավ արև ես, օքեյ։ Կարամ ես հավաքեմ արդեն գեղևները, գեղևը, կլեպները, տեսնեմ, տեսնեմ, տանուման դեղել, տեսեք ինչ աբել եմ Զոյկան, տեսեք, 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 ձեզ համար միշ կաբել ես, ապրի Զոյկան, ինքն է, ինքն է մարջես, Երեխաների համար կաթնով եմ եփում, այսինքն արդեն պատրաստ է, իրանք այս պնդության են սիրում, գիտեք, որ ուտեն դարչնով և կակաոյով, ես ալեցնում եմ մի փոքր սարի ու վերջ, համանները պատրաստում եմ, ես դեմ սարի մի քիչ ու կանչեմ երեխեքին։ Իմ մաքրության գործերը շարունակվում է, այստեղ եկել եմ այն պահեստային խոհանոցը, ամառային այսպես ասած, այդ խոհանոցը մաքրելու, հիմա լավ մի հատ մաքրեմ, որ գնամ արդեն ավտոտնակից իրերը բերեմ ու դասավորենք։ Ուրեմն գործընթացը շարունակվում է, այստեղ տեսել էի գալուց, որ ասեց սիրուն լվացել ու մաքուր շարել էի, փաթեթավորել էի, հիմա հանում ենք ու ասեց սիրուն արդեն սորտավորած դասավորում ենք մաքուր տարակներում, ես Էլենս։
Ամառայի խոհանոցը իհարկե դեռ չեմ վերջացրել, ովքեր չգիտեն, այդպես մի հատ էլ ասեմ, որ ինքը ամառային խոհանոցն է, այստեղ ամեն ինչ դասավորում եմ, ամառային ասելով, այսպես հիմա ասեմ, կպատկերացնեք արդեն ամանները, այն ամենը, ինչ որ ամեն օր պետք չի ինձ, այս պահեստային ավելի շատ, այստեղ սենց իմ սիրուն բաները շարեցի, այս սենց շատ եմ սիրում այս բաժակն էլ, այս ու սա, սա Հունաստանից առաջի անգամ, որ գնացել եմ Հունաստան եղբորս տուն, իր պայրս է նվիրել, ուեն որ ասում են, սենց աչքի լույսի նման պահում եմ, այս կողմերում դեռ չեմ դասավորել, այս է եկել ստեղ, ստեղ կդնեմ դիմակները, այս տանը ամենուր դիմակները, որովհետև դեռ կովիդի շրջանում եմ եղել, չգիտեմ, հա, ուրեմն այս մասում համեմունքների մի մասն է, այստեղ մյուս մասն է, հետագայում արդեն որ կարողանամ խանութ գնալ, մի քիչ էլ գումարային հարցերս կարողանամ կարգավորել, գումար տրամադրել, այս ամեն ինչին արդեն կգնեմ միանեմ ամբոլորը, որպես սիրուն շարեն, այստեղ դեռևս սենց ուղակի գոգնոցներ, այս սիզոյկայի պարագաներ, նա փոքրիկ գոգնոցները, գլխարկը, մի խոսքով էլի պահեստային պարագաներն են այստեղ, սրա մեջ դրել եմ բանը, քանի որ այստեղից հոսանք կա միացվում է, դրել եմ այս ապարատը, միացել եմ, դե հիմա առայժմ հաց ենք տաքացնում ենք, հետո արդեն որ պետք լինի կհանենք դուրս, այսպես իսկ այստեղ է աղբն է, այսպես սիրելիներս, սա էլ այս հատվածի խոհանոցը, բայց այս հատվածները այնքան եմ շփերող շայով ու բանով, ցիֆով, այդքան էլ չգիտեմ, բայց հիմա արդեն երևում է, կարելի է մի հատ սիրուն արդեն լավ լվացնել, տաք ջրով, ինչպես եմ անում, որ չի երևում, այն մյուս խոհանոցները, այդպես եմ արի, իմ տանն էլ միշտ եմ փայլունը, այն մյուս տանը հիշում եք, լավ շոր է, որակյալ էլ, իբաները լավ տաք ջրով լվանում է, ձիկ քամում ու սրբում ես, առանց հեղուկ, առանց բան, պետք որ հետքեր չմնա, այդպես, սիրելիներս, այստեղից գիտեք արդեն, այստեղից, այս ամառային հատվածից, այստեղից գնում էր այս տան, այս հատվածի բաղնիքը, ուղղակի այստեղ էլ պետք է դասավորեմ, ու էլի դասավորվում է այն ամենը, ինչ որ մի մեկ անգամի ասենք, մի հատ սրբիչ, մի հատ ինչ որ մի բան, այստեղ անկեղտոտ շորերի բանը առայժմ չի օգտագործվում, այդպես ասեմ, չէ, այստեղ լողացել ենք, փորձել ենք, ամեն տեղում լողացել ենք, փորձել ենք, ոնց է աշխատում, ոնց է բանանում, այդպես գնացի, վերջ, սենց, ես էլ ես հատվածը, բայց հարմար աշատ ստեղի խոհանոցը, չգիտեմ, դարակներն ավելի հարմար շատ համեմունքների բանի, որ սկզբում ուզում էի քանդեի հանեի, այստեղ մանկական սենյակ սարքեինք, հետո փոշմանեցինք, ուրիշ բաներ մտածեցինք երեխեքի համար, այդ հետոյի համար կասեմ, լավա որ մնաց, ուզում եկել եմ աման տանեմ, երեխեքը չիպս ուտեն, այստեղ լվացքս միացյացա գուրկաներն ամեջը, այս անգամ երկու ժամ, փորձում եմ ծրագրերին ծանոթանում եմ, քանի որ ես այն տանը չունեի, չորացնող մեքենա, բայց ինքը լավն է, լավ ծրագրեր կա, եթե ինչ-որ մեկը կա ձեզանից, որ ունի այս ինդեզիտի այս տեսակը, խնդրում եմ բան արեք, մինչև ես փորձեմ, որոնք դեռևս փորձել եմ ծրագրերից կեսը, դե բուրդը, բամբակը, դրանք փորձել եմ, շատ չորացնողը, ամեն դեպքում տարատեսնեմ գոհեք, թե չէ ես որ գոհեմ, բայց ասում սա իմ առաջինն է, չեմ ունեցել, որ մի հատ էլ համեմատեմ, այդպես հիմա մի հատ էլ աման տանեմ երեխեքին չիպս լցնեմ, մինչև ես ամանը բերեցի, իրենք արդեն ստեղից վերցրել են յաուզեն բոքսը, ուտելիքի բերերի վիդրոցի, այլ նասկի չես ուզում հակնես, ինքան շուկ հոշուկ է, սայկան ես գողում պիկնիկ անում, Ալեն, պիկնիկ ես եմ, Սոֆին ու Ալենը խաղում, պապաների
Իրանք հիմա չեն լսում։ Հա, իշտերը գլավա։ Ուրեմն Էլենես էստեղ դասավորում է, էլ ապան զանգեց, բերում են բազմոցը։ Հիմա էս պետքա գնա վերև, էս երեխեքի սենյակ պետքա տանեն, որտեղ հենց տեղի համար է։ Մի խոսքով բազմոցը բերում են նոր, բազմոցը զանգեց ամուսինս, ասում է թե ազատի։ Գնացին բազմոց գնելու, մի խոսքով, սենց էս սեղանն էլ բրդեն։ Ինչ է սանվելին, սաման երեխեքը փոքր է գերել։ Լավ, տեսնենք, բերեն, տեսնենք, անհամբեր են։ Վերջ, տեղն ազատեցի, պատրաստա, գնամ դիմավորեմ։